Բարև, բոլորիդ, ինչպես եք, լավ եք, հուսամ լավ շաբաթ մանցուցիկ, գարոցանք, ինչ նորություններ, լավ ամեն ինչ, ուր եք, բարի գեսոր բիդսեմ, բարի իրիգուն բիդսեմ, բարի արավոտ բիդսեմ, չեմ գիդեր, բայց հուսամ դրամատրություն դիտերն է, այսօր հոյագապ շոմը բիդունենակ, նախսր այսօր պացարիկ օրմն է, իրավ, այսին շատ յուրահատուկ օրմն է այսօր, որովհետև մայիս 17-ն է և մայիս 17-ը դարի մեկ անգամ գուկա միայն բան է, չէ, իրավ, դրամատություն ստեղն է և երկու շալավոր հյուրեր, շատ հետաքրական հյուրեր բին ունենանք, բավական պիտի խնդանք, խոսենք և քիչ մնալ մտածենք, նախ անոնք, որոնք հետաքրքրված են գադուներուն վիճակով ասեմ, ուրեմն շնորհակալություն կհայտնեմ Տալինին և Ժակին, որոնք գնքահայրություն և գնքամահայրություն ունին և գադուներուն անմիջապես ջաշ հասցուցին, բզդիգը դեսնակոր, անունը չեմ գրծած բանել, կտնել, որովհետև բրնեցի, բայց չեմ գիտեր, որ արու է կամ եկ է չեմ գիտեր, բայց մայրը, որ քիչ մշաշ է, որոշեցինք անունը բիտնենք Շուշան, և բիդի փորձեմ գարելի եղածին չափ քաղաքագիրտ գադու մեծնել, և չեմ ուզեր, որ աս գադուին բես անքաղաքաբար մեկը լա, նե, լավ, այս շապտվա ջոկը ուրեմն մարդը գմերնի, մարդու մեկը գմերնի և ուարգավորություն գլագոր ուրեմն թակաղը գնանին որ եգերեցի են ներս շարգած գնանին որ և սույնի մգզարն են թակաղը սխալմամբ և ներս են ցայն գլսեն գնային որ ամա մարդը ողջ է գելլա մարդը և գաբրի 3 տարի գաբրի մարդը 3 տարի վերջը նորեն գմերնի նորեն ուղարգավորություն գլագոր շարգած են մարդուն թակաղը գնանին որ եգերեցի են ներս գին ետևեն գսե որ դղակ քիչ մը զգուշ եղեք դեղ միջի զարնեք թակաղը Alright, ուրեմն, ինչ ասեմ, ջոկ պարը, գմտած եմ գոր, որ ջոկ պարը նորեն կործած եմ գոր, և ասկի առաջարասի հայերեն գպնդրեմ գոր ջոկին, և կանի-կանիներ առաջարկներ ըրգած էին, սրախոսություն, սրամդություն և այլն, not working, Բեյրութեն Հակոբ Սիմոնյանը և Քուետեն Կարոլին Մարկաստյանը անեկդոտ բառը առաջարկեցին ջոկի փոխարեն։ Անեկդոտը հավանաբար գկալ է հագարականով անեկդոտը հիմնականին մեջ թրվակ կնշանակե, այսինքն անբայմախնդալիք լալու պետք չունի։ Թրվակ, բզդիկ պատմություն։ Բառը ֆրանսերեն և անգլերենի մեջ գործած են և գուկա լատիներեն են, լատիներեն բանեն գուկա, հունարեն են գուկա, ան, այսինքն ոչ, հայերենի մեջ անոյնը, ան, էկդոդոս, գամ էկդիդոնայ, որ նշանակե հրադարակված, այսինքն ան չի հրադարակված, մեկ խոսքով, ադե իմաստը, մեզ որ չեմ կիրեր, դագավին կողացած չեմ, հագոպ առաջարկած է նաև ջոկի փոխարեն կործածել ջող պարը, բացադրելով որ ջխալ կնշանակե խայդալ, հրջվիլ, ծնզալ, հորանալ, բայց ասմեկնալ քիչ մզորով գտվի գորգարձեմ։ Եթե անբայմաբի կործածվի անեկդոտը հավանաբար լավ է։ Ինչ որ է, քիչ մը առաջ Instagram-իս քանի մոր առաջ Instagram-իս վրա ցավ հայտնածեի, որ այս հասնիկին ես չեմ հրավիրված, որովհետև շատ հաճելի հասնիկ մը գերեվի գոր, նայեցեք որքան հյուրեր կան
եւ ցանոթալ են եւ չհրավիրեցին եւ քիչ վիրավորված էի, բայց Մարսեյեն լորի յալիկը անմիջապես հիշեցուց, որ ես ներկա էի հարսնիկին, բայց երևի ատվարգանին նկարված վարգանին վարգանը դուրս ելած եմ եւ ահա բասի շատ շնորհակալ եմ լորի, լավ որ հիշեցիր, ամեն բարակայ, անոնք որոնք հասանեկան ծրագիրներ ունին, ասիգա կշկապար չէ, ահակին տրամ գխնայեք եւ յուրերեն ոչ մեկը գնա հետո կանկադիր որ ծեր հասնիկի մեջ նկարներում մեջ լավ չէի ելած ուրեմն գերեվի աս կորոնավիրուսի պատմությունը բավական երկար բիտտև է եւ հագարականով որ գատնա հաստատություններ արդեն կբացվին որ չեմ կեր ուր որեք գազեմ Եվրոպա բավական բացվեցան այլս ու հոսալ գարցես թե կփորձենք որ կյանքը բնականon բանի մեջ մտնե վիճակի մեջ մտնե բայց ադիգա չի նշանակել որ Իրանը 6 ոտքերուի պատմությունը կամ թիմակ տնելու պատմությունը իզորու չէ ըստ Կալիֆոռնիա բանին նահանգապետին դու նմանալու մասկ կորցածելու թիմակ կորցածելու բանը դակավին իզորու է եւ մինչև օգոստոս հավանաբար շարունակի մինչև օգոստոս եւ եթե մտահոգ եք որ դեպական թիմակ տնելով մարդիկ պիտի մոռնան ծեր տեմքերը եւ գամ թիմակով դժվարություն պիտի ունենան ցեզի ճանչնալու գնաք ասմիջոցին թիմը okay ես արդեն աբսպրած եմ t-shirt-ս okay ծեր t-shirt-ի վրա ծեր նկարը դրեք ասծով մարդոց ցանոթանալու հասնալ գտյուրանա Միայն սկուշեք որ դերմը գողոպտած ադնիտ ադիգա հակաչլակ t-shirt հակաչլակ Thank you Liev, thank you Levon խրտուգինամա զորավոր է Okay, all right Մինչ այդ անցյալները իրավ գսեն կորոնավիրուսի հետ կապված վերջին դերություններն գնայինք որ եւ Google-ի համաձայն I'm not bullshitting you guys. Google-ի համաձայն երկու երկիրներ կան, որոնց մեջ կորոնավիրուսեն աբակինածներուն, այսինքն առողջացածներուն թիվը վարակվածներեն ավելի է։ Մեկը Նյու Զիլանդի մեջ է, որ մինչև 5 շաբթի 1147 հոգի վարակված էր, բայց 1398 հոգի առողջացած են եւ 21 հոգի մեռած, իսկ մյուսը Բաղեստին ուր վարակվածներուն թիվը 375 էր, բայց աբակինածներուն թիվը 382 եւ զոհերուն թիվը 4։ Այսինքն ինչպես կարելի է բացատրել, հեչ կապար չունի։ Միայն գիտեմ որ Հնդկաստանի մեջ կորոնավիրուսի մեռնողներուն թիվը 2293 էր, իսկ փողոց ելնելու համար ձեզ ուդելեն մեռնողներուն թիվը հավանաբար 20000-ը գանցնի։ Գադակ չէ, հա? Ուա, գիզեց են որ մարդոց։ Wow. Well, աշխապտվա կիրքի հանձնարարություն չի գա, բայց ֆիլմի հանձնարարություն ունիմ, ուրեմն հանձնարարությունը սկերտա, my recommendation goes to ավստրալիացի պեմատրիչ Peter Weary 2010-ին պատրաստած The Way Back ֆիլմի, okay, որ վերջերս Netflix-ի վրա տրվեցավ։ Weir I love this guy, իրավ շատ լավ պեմատրիչ է, իմ հարկած պեմատրիչներս մեկն է եւ ունի ամբողջ ցանկը, ավոր դպավորիչ ֆիլմերու, դրանց մեն վստահ տեսած եք Gallipoli, Dead Poets Society, Witness, The Truman Show եւ այլն։ Seriously, լավ գնանք գդորմացնել բանեն The Long Walk հիմնված է 1956-ին հրադարակված լեհ քաղաքական բանդարգալ Սլավոմիր Ռավիցի հուշերում վրա, որ Ադենին ահագին ամուկ պարսացուց, երբ որ նոր հրադարակվեցավ,
ֆիլմը կպատմի թե ինչպես համաշխարհային երկրորդ պատերազմի խումբը բանդարյալներու հետ Սլավոմիր Գփախի սովետական գուլագեմը եւ 4000 մղոն քալելով գասնի մինչեւ Հնդկաստան ասի շատերը գսեն որ ասի չափազանցված է եւ ուրիշ պատմություն մնալ իրար խառնած է եւ այլն ամեն բարակայ հոյագապ արդարություն բացառիկ դերասանություն պատկերները հարազատ են ֆիլմը իրապես ես աջիկով դիտեցի ամենս որ չեքսը The Way Back Netflix alright ֆիլմի մասին խոսելով վերջերս հրապարակիչով Հրանտ Դինքի եղբոր Խոսրոֆի աղջկան Լուսին Դինքի Թուրքիո մեջ 2013-ին պատրաստած Saroyan Land ֆիլմը, որ կպատմի հանրազանոթ Ամերիկայի քրող Ուիլյամ Սարոյանի գդարած այցելությունը դեպի իր ընտանիքին ծննդավայրը Բիտլիս, եւ գանտրատարնա այդ շրջանի մեջ ունեցած իրադարձություններում հաջիկով դիտեցի նախասեմ որ քիրքը արդեն արասը հրադարագած է եւ ադար գարտացած է եւ անգլերեն լեզվով է ասի որ նոր ելած է եւ կարելի է դիտել ինտերնետի վրա YouTube-ի վրա չեմ գարզեր բայց հասցեն գա Քրիստինա լեվ ծևոմ հասցեն трек եւ գնաք դիտել Չմորցած ասալս եմ, որ ձեզ մեջ շատեր հարցուցած էին, որ երեխաներու համար ինտերնետի վրա ինչ կար է, որ գնան դիտել երեխաները բզիկները սպաղցնելու համար։ Okay, արևելահայերենով բավական բան կա, գիշեք Հրանտ Տոխատյանին հետ հարցազրույցը ազատենից ինքը բզիկ կլիպ մնացուցինք, որ ինչպես հեքյատներ վգարտագոտ։ Բայց արևմտահայերեն շատ չիգա եւ ուրեմն Լիզան Մարոյանը արեմտահայերենով բզդիկներուն ամարավոր նախացելություն մերած է Լոս Անջելեսին ուրեմն Լիզան երեխաներու համար միջև հիմա մոտ 35 հատ բզդիկ կրկիկներ գարտացած է YouTube-ի վրա աչք մնեդեցեք վստահ բզդիկները հաջողով գտիդեն alright Իսկ եղջերուիմը Gargantak մտաս Ան քիչմը անուշ պիտի ուզե անոր հետ ուդելու համար Ուրեմն թուն սարնարանեն թուրս պիտի հանես մորդ բադրաստած մորենի անուշը Thank you Lisa good job Okay, so asking, այսօրվա զրույցնից գիրեք որն է մեր առաջին հյուրը Ազին է Մեխիտարյան Ազին լրագրական ժուրնալիստական ենթահող է եւ շատ հետաքրքրական անձերու հետ հարցազրույցներ ունեցած է ներառյալ Kirk Kerkorian եւ one of my favorites Dr. Kevorkian Dr. Death գիշեք okay Azin Woodbury համալսարանի մեջ քաղաքականության լրագրության եւ ընկերային արտադրության դասախոս է, իսկ ներկայիս Pasadena City College Political Science-ի դասախոս է։ Azzi, ուրես։ Hey! Հայ, լավես։ Լավ, նոմոնց է։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ որ արի տեղաբաս անտիբինգ։ Որովհետեւ չենք կնալ որ իրար դեսնել, so ասիգա լավ միջոցներ են։ Աչքներ։ Ինչպես կանցնես կոր օրերդ սենային։ Ճիշտ ասած երևի շատերի նման տանը իմ մոտ երևի ավելի զբաղված էր այդ առաջի շաբաթները իմ աշխատանքի առումով շատ զբաղված էր ճիշտ ասած, բայց շատ տարօրինակ եւ հետաքրքիր ազատություն էր այդ ռիթմը խանգարվելու մեջ, ռիթմը խանգարվեց, մի տեսակ հոգեկան ազատություն զգացի առաջի երևի 2-3 շաբաթ։ Իսկ հիմա ազգում մի տեսակ անհամբերություն, անհամբեր եմ զգում, like agitated, որտեղ ասեք հարթալ, մարզանք հանել, մարզվել, աշխատանքի առումով շատ զբաղված է, իսկ հիմա ձեր այդ անհամբեր եմ մի քիչ, ոչ թե
coronavirus, it social isolation, social distancing, այս կարանտինից դրանից այդքան չէ ես իրանից ինձ անհամբեր զգացում կա agitation like բանանելու ժամանակն է ստեղծագործելու ժամանակն է you know creativity ժամանակն է մի բան պետք է ստեղծագործի like there's no like the agitation is right it's a different հիմա մի քիչ փոփ երկարատևում մեր համար հա As շրջանին որոշ անդրադարձներ ունեցար, any realizations of some sort, like aha moments where, this is interesting, I never thought of this. No, I think this անհամբերություն արդեն դրա հետ է կապված. You know, like when you're in your life, rhythmy matches, there's a lot of ways to make justifications for not producing the things that you like to do. You know, I want to write these stories, to produce this thing, and you can do that very easily in your daily life because you're busy, you're running the cycle like everybody else. In this moment when you could maybe for 3 weeks you could keep yourself busy, but now you have no more real excuses. Yes, there is the weight of coronavirus, yes there is the weight of normal being different, there is all of these things exist, but also time has been gifted to us in some way, right. And if we're not producing now this is what I'm saying, there's like internal impatience or agitation where it's like if you're not going to do it now, when are you going to do it? Where you're running out of excuses to produce if you were going to produce. It's time to paint, it's time to write, it's time to draw, it's time to express, and I think our daily lives help us suppress that, and that there is an incubation period that is about to be over kind of feeling, you know. I think that's are the classes still going on? Or I seen remote. Yeah, that's it. Բարձափոխվել է remote instruction-ը հիմա մեր մոտ, այդ փոփոխությունը շատ աշխատանքն է, շատ դժվար էր սկզբում բոլորի համար. Tell me about the challenges. Well, if you think about like education, especially community college education, it's one of these really amazing things that we have in the United States, this community college forum where people can go, whether they're going for transfer, whether they're going for a second career, whether they're going to just sort of build their own knowledge base, they're going for a second chance, or they're coming out of different situations, whatever it is, it's a very diverse group of people. The biggest challenge moving to remote in this environment is that we have students with varying access to technology. So we have students who don't have Wi-Fi or who don't have access to computers. One computer in a household where their parents might be using it or their kids may be using it for their instruction. So access is not equal across the board. Not everybody has access in the same way. So that's been really challenging. In the beginning, when coffee shops were open, some of those students were using coffee shops for their Wi-Fi access. When that closed, Wi-Fi access became sort of an issue. So there is this issue of sort of equal access to technology, to the benefits of remote instruction, you know. Interesting. So I never thought about that. Well, I also have quite a few students who are EMTs. I have lots of students who work in grocery stores. These students have now become like the breadwinners for their family. So they're working more, not less hours. It's changed a lot. The environment has changed quite a bit for us. Okay, sure. Tell me something. Ասորերուն որ գողմերը polarized են, okay? Do you have like how are you able to like deal with this polarized situation? Okay, you have like rabid pro-Trumps and Trumpers, and then you have the ones on the more or less on the left. Yeah, it's really interesting to deal with, you know, as Trump was getting elected, like that reality came in. There was a lot of like hysteria around that and real serious emotions around like, oh shit, what's happening? You know, this is not what we expected. There's a lot of emotion. So in some ways, the political science
classroom became a touchstone, like a base, like what is going on in this space. And then there were those who were like, finally, we're going to, collapse this corrupt system. And so there is these two very extreme senses, feelings. I think for me, it's harder and harder, but I try to get through the entire semester without the students knowing where I stand politically, which is really very complicated in this environment. But I think it's not my job to sort of to tell them what to think, because if I'm like, this is what I think, it's very easy. I can get a bunch of them like just to sort of follow me, and I can speak to the choir. It's not my job to do that. I think my job is not to tell them what to think. It's to tell them sort of to prod them into thinking. Do you know the whys and whats, and like step out like 30,000. Like, why is this happening? It's really easy to get mired into your feelings, and I think we're all doing that right now. We're stuck in our feelings of fear, of sort of incapability of changing the system, of a lot of these feelings that are true and valid, but these are probably not the best ways to look at the whys. The more we get mired into this, the farther we're getting away from the whys. So I try, it's really hard. By the end of the semester, they kind of more or less figure it out, but I try to make sure that I'm not feeding them my perspective. And, honestly, I have a lot to learn from them. Of course. Well, tell me this. What do you think, are the political ramifications of this whole coronavirus thing? Like, politically, okay, մեկում քաղաքականորեն եւ socially ինգերային բաներում ինչ հետևանքներ պիտի ունենա ըստ քեզի, ինչ կարծես? I think that there's going to be quite a few political ramifications for this, and social ramifications and economic ramifications. One, I think just something very basic. People are going to understand that this 45 hours working in a cubicle doesn't make sense for anybody. I think that's going to be reevaluated. Like, why am I sitting 45 hours a week in a cubicle in my office? How much productivity? I think we're going to start equating that time and productivity in a more rational way, the time you're putting into work. I think we're going to reevaluate the things that are valuable to us. Like, what is your metric? How are you measuring your value to society? If it's your job right now, and your job is a non-essential job, I think you need to sort of reconsider what your value is. I think that's going to happen. And I think, like any crisis, it highlights the weaknesses, the systemic weaknesses. So right now, the systemic weaknesses of government, American, European government, the systemic weaknesses are surface. And the same for us, like humans, our weaknesses, where we're weak, where we've hinged our value upon maybe our title, our job, or hinged our value upon how beautifully we present ourselves. All of these value systems we're going to have to renegotiate, because they're no longer true. And those things, I think, are gonna shift. And this, I don't foresee this government and political systemic issues having rapid solutions. I think that people will be more aware of them. But government is very slow to change. I mean, we're talking about power. Quick, Arak Mikani Hatsum. What's the last book that you've read? I just finished Murakami's Men Without Women. And I try to write fiction and nonfiction at the same, and Roxane Gay's Bad Feminist. So I do one and one at the same time. So Murakami's Men Without Women is short stories, because I'm trying to prod myself into stories I've been trying to write. And now that I have time, I'm trying to get myself to that space. So those were the last two. I'm reading Salman Rushdie. Which one? Huh? Which one? Salman Satanic Verses. I've avoided Rushdie all of this time. I've sort of avoided reading him. I don't know, for various reasons. Yeah, but he's got gravity in his writing, and I cannot deny that it's good. Yeah. It's true, but that gravity is seriously heavy sometimes. Վերջին քիրքը բաններ
Anton, what was the memoirs during his fatwa years. Anton. Anyway, adiga kasi. I mean, I've always liked him, but kiç arrogance megarmeci var negatif. There's quite a bit of arrogance. Yeah, I think that was the resistance, but you cannot negate. You cannot negate that he has gravity to his writing. His writing does carry you, and cannot be negated. I'm enjoying Satanic. Palme? Good, yeah. It's a good book. It's a good book for sure. But look, I've known you for 20 years. You come from a journalistic background. I think, so much. But I think it's the thing that I have the most. I have so much fear around this. I always have, even when I used to write before. It's something that causes me like a lot of emotion, and so it must be because I should be doing it. The things that you're afraid of or that that move you in some way is probably the thing you should be running towards. So I run towards and run away and run towards. And this is what I was saying. There's an agitation now that there's no more excuse. The excuses are gone. You're home, you have time, your schedule has been disrupted. There's nothing else to point to and say, oh, this is why I can't do this now. I'll do it next year. And so there are these stories that have been incubating for a while. And I feel like they're at the tip of my fingertips, but there's also fear associated with it. And these are my own, my own weaknesses. Let me ask you this. Okay, some of the lavakuin kroner misht journalistic background begukan. Mishche rabes. All right? Rabes. Why do you think that is? I think it comes from being an observer and curious. And sometimes you're an observer in your own life. You pull yourself out and you're sort of watching into your own space. And I think that being an observer in that way, an active participant, but it's almost like an outer body thing. You're watching yourself even within that story. And so I think that's why journalists, they transition into writing fiction. Plus, reality is so much more bizarre than fiction. Okay, let me ask you this. If you died and you came back as a person or a thing or an animal, I don't know. Ինչ կուզեիր ըլլալ։ Ինչպես կուզեիր վերադառնալ։ Oh, this is a weird one for me. I would like womanhood again. I would like to come back as a woman again. Yeah, that's a very basic answer, but I like this form that I got. This chance in this existence in this form, I kind of like it. I wouldn't mind coming back in this form again as a woman. Nice. I like that. Okay, I'll drink to that. Yeah, that's it. Okay, that's fine. Okay, one last question. Երկու ադամში աղջիկ ունիս. Okay, they're teenagers. Yeah. So, what do you գգարձես որ դու քեզի հաջող կգտնես իրենց, okay, իբրև ասենք թե բան իմաստություն կամ մամայություն հրազադեն այդ ինչ կսես իրենց, ամենաշատ ինչ կուզես իրենց փոխանցել? I'd have to say consistently when you're raising young girls, or anybody really, but I think young girls, we're always getting messages that our value is based on our exterior, our looks. And there's value in that too. I'm not disputing the value, but I think I want my children to be able to base their value on a variety, a diverse characteristics. They're questioning of everything, their brains, their physical. There's nothing wrong with having value in the physical as well, but I would like them always to make their own judgments on where they place their value as humans and not be given that. So I think the thing that I'm consistently giving them is question everything.
myself included, the root of Nice. everything. So I think that's the most consistent thing in them, which makes for a lot Nice. of questions. Thank you, Okis. Seriously, we could go on forever. Always fun talking to you. Always. Well, yeah. Hopefully, Norengenik, we'll do this. We'll do this again. Sounds like a plan. Bye bye. I love you. Bye, Chikner. Bye, Okis. Bye. Bye. All right. Thanks, Azzie, man. That's good. Հիմա այսօրվա նյութը հետաքրքրական է, որ ասանք ադեններ եւ ընկերային եւ քաղաքական պայմաններու փերումով աբակայի հանդեպ անորոշություն կդիրե ամփոխային դրամապանությունը գսկսի զարգանալ եւ ամենեն գիրտ եւ խելքը գլուխը մարտիկն անգամ հաջող զոհ կերտան այդ դրամապանության Այսօր ընկերապանները հավանաբար պիտի դային անգլերենով group think իսկ հայերենով խմբային մտայնություն սահմանումը Այսինքն social psychology ընկերային հոգեբանության մեջ այն երևույթն է որ արիտ կուտա անդրամապանական եւ անըմբռնելի որոշումներում բացատրեմ Հանգած կորոնավիրուսանով համաճարակը մեջտեղել է Եվ խոսքը դարածվի, որ պետքարանի թուղթի բագասը միտը ստեղծվի։ Թում խայքը գլուխը մարդես, դրամապան օրենքիր ես, որ պետքարանի թուղթի բագասը ստեղծվելու հեչ պատճառ չի գա, որովհետև կորոնավիրուսի հետ ոչ մեկ կաբուրի, ոչ ալ անօթության, ձարավի կամ այլ բնական պահանջներով։ Գիրես, որ բակմության ընթացքին մեկ հոգի չմերած, որը չսրբել են։ Պետքարանի թուղթ արտադրող ընկերությունները կամ գաղափարություն պետությունը քեզիկ վստահեցնեն որ պետքարանի թուղթով մտահոգվելու հեչ պատճառ չունիս բայց մեկիդ մեջ դերմը սա կապարը գսկսի չարչարել քեզի ես գիտեմ որ պետքարանի թուղթի բագաս պետք չէ լա բայց հավա եթե ուրիշները գուտը բագաս մարդիկ շատ կան իրենք չհավատացին որ պետքարանի թուղթը ապահովված է եւ ելան ցերկենին ինչ որ պետքարանի թուղթ անցնել Հավաքեցի, պետքարանի թուղթ պիտի մնա, այն ադեն ինչ պիտենենք։ Եվ ասպես, տուն, բոլորին բես, գերտաս, գարկի գսպասես, որ 3 տարի անտատար կակնելու չապ պետքարանի թուղթ արնես, դունդանիս, լավ կիտնալով որ տուն, կու դրամապանությանը տավաջանածես։ Այս նույն մտայնությունը մեջտեղել է 1000 դեսակ տարբեր երևույթներով։ Օրինակ համար, կորոնավիրուսի պատմությունը սկսել է դիվեր Ամերիկայի դարածքին անհամեմատորեն շատ զենք եւ զինամթերք վաճառված է։ Մարդիկ հազարներով հրացաններ եւ ադրջանակներ գտնեն որ եւ կիլոներով փամփուշտ կհավաքեն որ։ Այս հավաքողներում կարևոր մեկ մասը անոնք են որ մասնավոր պատճառ չունին զենք ունենալու։ Փիրտ ուժի հավատացող մարդիկ չեն եւ նույնիսկ հանցավորալ գսկան որ ստիպված են զենք առնելու, բայց գարնեն, որովհետև գհավադան, որ մեծ թիվով անկաղագիրտ մարդիկ զենք պիտ ունենան և իրենք իրենց պաշտպանելու համար այդ անկաղագիրտներ են, իրենք ալ պետք է զինվին և անկաղագիրտ տան։ Խուջապները ասպես կսկսին։ Ճիշտ այն բահում, երբ խելքը գլուխը դրամապանական որոշումը պետք է առնես, կսկսիս աբուշ բաներ անել, բարձրապես որովհետև ուրիշները գնեն որ։ Այսինքն ոչխարի հոդի մտայնությունն մեկ քայլ անտին է։ Հոդի մտայնությունը այն է, որ բոլորը լեռնեն գծատկեն, որ ես ածատկեն։ Ասպարակային գիտեմ, որ ասոնցրածը աբուշ բան է, բայց ես ալ պետք է ենեմ, թե ոչ մեջտեղ պիտի մնամ։ Ճիշտ այս պատճառով ալ, դունև ես Երբ առանցին անգարելի որ անխելք և անկուտ որոշումներ անենք, երբ կովկովիքանք, գրնանք ամենեն աբուշ բաներ անել, պատերազմները սկսիլ, մեզ մեր դարբերը ադել, մեր աբրած փողոցները գրակի դալ, բռնապարել, կամ ալ ամենեն բարձ բանը պետքարանի թուղթ հավաքել։ Կարծեմ, բարձրապես գուզեմ
ասել, որ եթե օրերը ասանք շարունակվին, հավանաբար շատ արիտներ միտունանք իրար ստիպելու, որ աբուշ որոշումներ առնենք։ Բարձրապես մեր շուրջիններուն մարդկայնության վրա վստահություն չունենալուց հետևանքով։ Այնպես որ հաջորդ անգամ, եթե քու դրամապանությանը թեմքայլ մը պիտի առնես, social media-ի վրա ծապրդողի մը խոսքը մը դիգնելու փոխարեն, դու քեզի մը դիգրե։ Վնաս չունի։ Այս օրերուն ինքնին խոսող շատ կա։ Մի վախտանք, խենտանոց չեք վերջանալ։ Լավ։ Անցնենք այսօրվա մեր երկրորդ զրույցին, որ միդունենանք Փարիզեն ձանոթ տերասան եւ բեմադրիչ Սերժ Ավեդիկյանին հետ։ Սերժը դարիներով աշխատած է Փարիզի զանազան թատերախումբերուն հետ, ունեցած է իր ֆիլմարտադրական ընկերությունը, բեմադրած է զանազան գարջ եւ երկար ֆիլմեր, իր գարջ անիմեյշնը, չեմ կերել եթե գիշեք, CHIENNE D'HISTOIRE 2010-ին քանի ֆիլմ ֆեստիվալին Palme մրցանակ շահազեր, իսկ վերջերս հայերեն լեզվով պատրաստած սերիալը Անատոլիական պատմությունը ակին սիրտեր կրավեց դե սպիրկի թե Հայաստանի մեջ։ Սերժ ուր է, Սերժ։ Հոսե։ Լավ ես։ Շատ ուրախ եմ որ գնաց։ Շուտ վնե չենք դե։ Լսեցի քիչ մաս պետքարանին զուգարանին թուղթին պատմություն։ Այնպես որ իհարկե Փարիզում այսքան շարժում չեղավ, բայց նույնպես եղավ այդ շարժումը, բայց ես որ մտածեցի որ մուսուլմանները այդ հերթին մեջ չեն գալնի, որովհետև իրենք իրենց ворերը գլվան, ոչ թե գսրպեն։ Այնպես որ բավական այդ թուղթերը, գասումաս։ Ճիշտ է։ Հիմա նայ դու Փարիզ ես, չէ՞։ Ես Փարիզ եմ, դունն եմ, բյուրոյիս մեջ եմ։ Okay, Lev մեկը ծծուր Փարիզ Սերժի նայինք ուր է Սերժը, ուր բախտը։ Ահա, ունին թիմացն։ Okay, քիչ մը բացմեմ ես, ուր ես, ինչ ես ասի։ Ասի դունին թիմացն է, մենց լիսեյ մն է, կոլեջ լիսեյ մն է, Ժակ դո Կուր անունով։ Ասի իմ մենց սենյակն է, խոհանոցը այնտեղ, հոս գերտամ իմ ննչասենյակը ծաղկովն է և հոս իմ բյուրոն է, ես հիմա նստած եմ հոս, հենց հիմա հոս, այստեղ։ Okay, կիդեմ որ, man, գա։ Բադուանեն, գտեցնամ, որտեղ Մոնմարտրին դագը գաբրիմ։ Մոնմարտրին դագը փողոց է։ Ասի բուլվար Ռոշեշուարն է, Պիգալը ծաղ կողմն է, Բաղբես Ռոշեշուարը աջ կողմն է։ Okay, մուսլիմաններուն մասին լավ գիտես, Բաղբես Ռոշեշուարը։ Բաղբես Ռոշեշուարը ալժիրիական և տունիզական և մարոկական թաղամասմն է, որտեղ կրնաս կեզի Ալջիր զգալ, շուգագա և այլ, իսկ մյուս կողմը Պիգալն է, այնպես որ որոշես որ կողմ պետք։ Իսկ Սերժ, գիտեմ որ հոս էիր դուն, հոստեղ եմ Փարիզ կացի։ Ասի քյուրին դունն է, հոս փակված մնացի մոտ 2 ամիս, մարտի 17-ին մինչև մեկ շաբաթ առաջ, այս դունը, որը շուտ վնե առած եմ, քյուրին մեջ, Փարիզեն 170 կիլոմետր թեպի արևմուտք է, ֆրանսիական անուշի քյուրերուն մեջ, տաշտերուն մեջ եղած դուն մն է, որ շատ կսիրեմ, և շատ կսիրեմ հոնը լալ և աշխատիլ, հանկիստ, դես ասկը դեստամ արդուները, հոստեղ նաբաստակներ գվազեն, եղնիկներ գուկան, ասի իմ ֆրանսորի ձարերն են, եղնիկները գուկան չուր խմելու այս փոքրիկ լճակին մեջ, երբ որ չուր գա ամառը, մեկ հոսով տրախտավայր մն է, որտեղ գաբրիմ շաբաթը մեկ անգամ գերտամ, 2 օր, և արձակուրդներու ժամանակ 5 աստղանի փագում։
պատրաստված է քեզի մեղքնալու, բայց հեչ մեղքնալու պատճառ չունին, ասի սրիգայություն է, ասի ուղղակի քեֆ կնես գործում։ Այո։ Դες ինչ գարձեմ որ ամեն ինչի ժամանակը գա կյանքի մեջ, եթե հնարավորություն ունիս աշխատելուց հետ զուգահեռ ոչ թե վայելել, այլ այնպիսի գենցաղ ստեղծել, որուն մեջ կգնաս քեզի լավ զգալ եւ աշխատել ավելի հանգիստ, ընկերներիդ հրավիրել, ովքեր որ կուզեն գալ, երեխաները գուկան, գլոկտան Պասենը, կմնան դունը քիչմը։ Ես Փարիզին եւ հոտ այդ դունին մեջտեղն եմ, իհարկե երբ որ աշխատեմ ավելի շատ Փարիզ եմ, բայց երբ որ գրնամ երթալ, գերտամ եւ հոն ավելի հանգիստ աշխատեմ, այսպես որոշած եմ արդեն 18 տարի է։ Դες նայվ աս անադոլիական պատմությունը դիտեցի եւ վերջերս որովհետեւ մամաս եւ քույրս սիրարված են քեզի այսինքն ես չեմ դիտեր բայց քույրս որիգը Արիզոնայեն ինձ յետևիկը Vahe Εσύ լավ գտինեմ եւ նստա մորս հետ դիտեցի եւ բեկեսը որ հաջիկով դիտեցի իրաբեր այսինքն incredible production շատ լավ պատրաստված է տերասանտյունը ամեն ինչի ջաշագավոր ուղղակի բաներ զարմացա որ այդքան լավ եւ քանի քաղաքներ քանի դեղեր բաներ այսին իսկապես բրավո այսին Lev, bizdik hatված mı gırnak tider, bizdik hatված mı? Mustafa Gazi, Türkiye քաղաքացի Türk եմ, ծննդյան վայրը, Anadolu, այսինքն Անատոլիա։ ոչ Anadolu, Türkերեն Anadolu է։ Բարոյձես։ Ֆրանսերեն խոսում եք։ Այո, ֆրանսերեն, իհարկե թուրքերեն, ցավոք սրտի մի քանի բառեր հայերեն։ Ինչու ցավոք սրտի։ Ցավոք սրտի Թուրքիայում հայեր են եղել ու դեռ կան։ Ես լսել եմ ձեր ազգերի կոնֆլիկտի մասին։ Okay, great, Lev. Thank you. Yeah. Okay, ինչպես պատահեցավ, ինչպես սկսավ շատ արագ գնաց բացատրել, ինչպես կովկով եկավ աստղագիրը։ Ասեմ, Հրաչ Քեշիշյանը, որին շուտ վնեք իդեի, որը Պեմատրիչ է, հերացայնեց ինձի, իսավ այսպիսի սերիալ մը պիտի նգարենք, անատոլիական պատմություն, այստեղ գլխավոր տերմը գա, Մուստաֆա Ռազի անունը ձեր մարդ մն է, մի խոսքով չբացատրեմ ֆիլմը, ես ասի, բայց ինչ ետ պիտի լա, ինչպես պիտի նգարվի եւ այլն, ասավ որ Մարկ Արենի վեբին վրա մշակված եւ ադապտացված սերիալ մնե 16 անգամ 35 վայրկյան եւ նկարահանումները պետք է ամռան վերջին լան ես պետք է ճանապարհի հրապարակության երթայի խումբի հետ ֆրանսիացի ընկերների հետ առաջին ճանապարհորդությունը էր որ ես կդանիմ մարտիկ Հայաստան ասի ես չեմ գնալ այդ ժամանակ աշխատել բայց Հայաստան պիտի լամ եւ կրնանք տեսնվել հանդիպեցանք խոսեցանք ես խնդրեցի որ ուրիշ տերասանների հանդիպենք գարտանք քիչ մտնանք մտնոլորտին մեջ եւ ընդունեցի թերը համացանվեցանք աշխատանքային ծևին մեջ բայց ես խնդրեցի որ 15 օր հետերտալեն վերջը Ֆրանսիա մենակս աշխատիմ իրենք գսկսին նկարահանումները առանց ինձի եւ ես աշխատեցա լեզվին վրա իհարկե սցենարին վրա որովհետեւ ինձ համար ոչ թե դժվար էր այլ գար բաճարը որ պետք է գտնայի թե ինչպես կրնամ 85 տարեկան լալ ոչ թե կոմպոզիցիոն ունելով այլ ներքին թիրքով սկացմունքով եւ ինչպես կրնամ թուրքի աչքերով հայերին նայել մինչեւ 4-րդ 5-րդ
7-րդ էպիզոդը, երբ որ ինքը գիմանա որ հայի ցակում ունի եւ ամբողջ կյանքը կնվիրի ադո։ Միսեր, կախնիկը դուրս միտար։ Նայած է։ Ուրեմն 15 օր հետո կացի եւ սկսեցինք նկարել, Հայաստան նկարեցինք մոտ 3 շաբաթ, ռիթմը իհարկե շատ ծավալուն էր, բայց հետաքրքիր գազմը երդասարտ գազմ էր, հրաչը գիտե այդպես հավաքել երդասարտներու, դինամիկ, օպերատորը դինամիկ, բոլորը դինամիկ գազմն էին, աշխատեինք ազատորեր արգային, ես շատ խրված էի տեքստին մեջ, այսպիսի մի կախնիկ մը գա, ես իմ տեքստերը գամ կգդրեի, գամ նորեն կգրեի, ոչ թե իմ լեզվով, այլ Մուստաֆա Ռազիի լեզվով, որովհետև քիչ շատ քրական գրված է։ Ես խնդրեցի դերասան գոլեգներին նույն բանը անել, իրենք կարծես թե այդ սովորությունը կարծես չկա քիչը, որ ոչ թե թուն գրես, այլ այնպես նես, որ մարդու խոսակցությունը իրեն գսազե, ոչ թե քիքին պես կխոսիս, սցենարին պես կխոսիս, այլ քո գերբարին, քո մարմնավորված գերբարին պես կխոսիս, քիչ աշխատանք կա հոդնել, դե ոչ միայն դերասանին կողմեն, այլ սցենարիստին կողմեն եւս, բայց որբիսի ճիշտ հնչե։ Իսկ մնացածը ես խնդրեցի, որ շատ մակիաժ, գրիմ չնեն շատ, որբիսի սուտ բան չերևա։ Եվ քայլվածքով, իր ներկայությամբ ես աշխատեցա այդ գերբարը մարմնավորել, մեծ հաճույքով գուրնամսել, որովհետև ես մի սովորություն ունիմ, ես շատ կսիրեմ բացասական գերբարները սկզբանե, բացասական գերբարները, որովհետև իչքով միշտ կսեր, չէ, մեկ ֆիլմի մեջ վադը, եթե շատ լավ կխաղա, ուրեմն ֆիլմը լավ է։ Այո, իսկ նկարանումը որքան դվեց։ 3 շաբաթ ուրեմն Հայաստան նկարեցինք, վերջը կացինք մոտ 10 օր Թուրքիա, պետք է ասեմ բանոսեմ, մենք կացինք շատ լավ գազմագերբված էր դղայի կողմէ, որը կգազմագերբե ճանապարհորդություններ դեպի Թուրքիա Հայաստանեն, մեքենայով մինչև Վրաստան, Վրաստանեն Թուրքիա, ուրեմն սկսեցանք Կարս, բայց ես չէի գիտեր, որ Կարս քաղաքին մեջ այդ օրերը շատ լարված դրություն մներ քուրդերու եւ ադրբեջանցիներու միջև, որովհետեւ անախորժություններ եղած էին իրանց մեջ, նկարեինք շատ սուսիկ-փուսիկ, հանգիստ, այնպես գնեինք, թե իբր կարծես թե տուրիստի պես էինք, բայց մենք մեր աշխատանքը գնեինք, հետո կացինք Վանը շատ տարօրինակ քաղաք մներ, նոր քաղաքը Վանի, որ բանի նման չէ, բայց իհարկե կացինք ախտամար, կացինք լիճը տեսնալու վերջում, շատ ուզիչ էր ադի, ատկե օտանավով կացինք Ադանա նկարեցինք, մեկ-երկու հայկական բաներ կդանք on, Ադանային կացինք Մերսին, Ձովապ, հոնալ նկարեցինք Ձովապին բաները, որտեղ են ինքը կացած է, իր ծնողները պետք է ասենք, հոդերեն թռանք Իստանբուլ, եւ Իստանբուլ եւս մոտ 4-5 օր Իստանբուլ նկարեցինք, այստեղալ փողոցներուն մեջ կարծես թե, բայց առանց ոչ մի թույլատրություն չունենք, դրոնովալ կնկարեինք, ադարբաներ, բայց կարծես թե ախտավոր էինք, որ ոչ մի անգամ անախորժությունը չեղավ, ես այդ ժամանակաշրջանի մեջ այնպես եղավ, որ Հրանտ Դինքին ֆոնդացիոնին պրիզները գային, նույն օրը, շուտվանը դեսած չէի, Դելալին դեսած չէի, շուտվանը, շատ մարդկանց դեսած չէի, կացի և բոլորին դեսա, գրծա Ֆեյթիե Չետինին դեսա, համբուրվեցանք և այլն մասնակցեցի իրենց հետ, նկարանները վերջացինք, հետո եկանք Պարիզ, ուղագի, Իստանբուլեն, Երևանով չանցանք, եկանք Պարիզ, Պարիզալ 4-5 օր նկարեցինք, այնպես որ կարծես թե սուպեր պրոդուկցիոն մներ, բայց ոչ մեծ գումարներով գրծանք նորմալ աշխատիլ, որովհետև տեխնիկապես հրաչը և իր խումբը շատ պատրաստված էին այդ գործը ընելու, արագ աշխատելու և կարծես թե ստացվեցավ։ Եվ գիտեսին, Palme գրնավսել քեզի, որ շատ նամակներ ստացա իհարկե, ոչ թե կովելու համար, գուզեմ ասել, այլ ամբողջ սերիալին համար կարծես թե ժողովուրդը առաջին անգամն էր, որ հայտնաբերեր, որ կարելի էր այս հարցերուն շուրջ, այս ցևով խոսիլ, թուրքական աչքերով մոդել ադելուչանը, եւ ինչպես այդ հարցը հագարակ կողմեն տնել,
թե երբ որ թուրքը հայտնաբերե որ ինքը հայ է եւ որ իրեն ամբողջ կյանքը խաբած են եւ այդ իրեն ադելությունը իր թեմ եղած է եւ ես հիմա մենք որոշած ենք հրաչին հետ ասեմ վերջին բանը ասեմ կարեւոր է թող ժողովուրդը լսե մենք հիմա հրաչին հետ ավելի գարջ մոնտաժ ավելի մինի սերիալին մոտ ինչպես Netflix գծությունն է կամ TV5 մոդը ֆրանսերեն լեզվով գծությունն է որովհետեւ գուզենք որ 3-4 ժամ այդ 9 ժամուն վրա 8 ժամուն վրա գեզեն ավելի գահանենք մեջեն ավելի գլխավոր կմնա որբիսի ֆրանսերեն սուբտիտրերով ֆրանսախոս երկրներին համար TV5 մոդի միջոցով եւ ֆրանկոֆոնիայի միջոցով եւ եթե կբարեհաջե կամ Netflix-ը կամ ուրիշ կանալը անգլերեն սուբտիտրերով որբիսի ֆիլմը եւս դիտվի ուրիշներուն կողմեն համամարտկային ցևով ոչ միայն եւ մենք ես ուրիշ ցանկություն մնալ ունեին որ ֆիլմը դիտվի Թուրքիայում ադոր համար պատրաստ ենք եւս թուրքերեն լեզվովալ սուբտիտրնել որբիսի թուրքերն նայի ոչ թե իրենց օրինավոր հերոստատեսությունով որտեղ չի անցնի բայց YouTube-ին վրա եթե ինֆորմացիան դան սիպան մգա կախնիկ մնե նայեք գրնան նայել ես կարծեմ որ արժանի է այս գործը որ ուրիշներն նայեն Okay, Serge, ասորեն ակին դարբեր ծրագիրներով սպառած ես։ Okay, սերիալը գա, որ YouTube-ի վրա է, որ ամեն մարդ կրնա դիտել, անատոլիական պատմություն, okay, թյուրին է գտնելը, կրնակ դիտել։ Հետո գիտեմ, որ 2013-ին նկարած Պարաջանովի մասին le scandale Pardjanov, չէ՞, scandale Pardjanov, the Pardjanov scandal, նոր վիդեոն հրաբարագիչավ This is exciting. Չեմ ասի գծավի մսել չեմ դեսած եւ խանդավար եմ որ ասիգա արիտ պիտունենամ տեսնելու եւ հետո անգեզա Միքրան Եգավյանին է դպամրած ես որ դիասպորալոգ որ ասիգա ֆրանսերենով բանրի գարտակի եւ գարելի եղածին չափագարականոր որ I'm not fluent ֆրանսերենի մեջ բայց հիմա անգլերեն է եւ this is great որովհետեւ որ ուզե գնա անգլերենով գարտալ եւ դիկրան ինձ իսա որ բանը լինքը բիդի գրգե աբսպերելու համար թյուրինը լալու համար so հավանաբար կալ շապատ ադիգա լինքը գրգենք որ մարտիկ աբսպերեն okay գնամ արդեն քիրքը Amazon-ին վրա է եթե էլեկտրական գուզես վերցունել եւ հիմա այսօր հրատարակողը Վարոժան Ավեդիսյանը ինձի քրեց որ արդեն թուղթին վրա դպված ֆիլմ անգլերեն հասած է Ֆրանսա եթե բադվեր կա ինքը գուղարկե իհարկե ծրի այնպես որ երկու Amazon-ին վրա երկուսնալ կարելի է առնել Okay ես շատ ուրախ եմ որ անգլերեն լեզվով թարգմանվեցավ գրցանք ուն ստանալ ադոր համար եւ ցանկություն ունեմ որ հայերեն թարգմանվի ասեմ ինչու համար ասիկա ոչ վեբ է ոչ շատ մեծ քրագարություն մնե բայց դիալոգ մնե երկխոսություն է երկու սերունդներու միջև երկու ճակատագիրներու միջև եւ իմ նպատակը եւ դիկրանինը այն է որ մենք կարելի համացան չլանք միասին շատ բաներ կա որոնք մենք հարցանք դարօրինակ ձևով դիկրանը ավելի կոնսերվատոր է քան թե ես ասենք մշակույթին հետ կապված ինքը գսե որ հայերեն լեզուն եթե գործանվեցավ սպիրկի մեջ ամեն ինչ կգործանվի ես կսեմ ոչ այդքան ճիշտ չէ որովհետեւ չեմ ասել որ պետք չէ մեջ է լեզուն խոսիլ բայց կսեմ որ կան նոր սերունդներու մեջ շատ հայեր Ֆրանսիայում եւ ուրիշ տեղեր որ չեն խոսիլ հայերեն բայց շատ հայ են մեջ են զգացմունքով ու կամ երաժշտություն գնեն կամ գբարեն կամ ուրիշ բան գնեն բայց իրենց հայությունը բահբանած են ուրիշ ցև մեկ խոսքով ուզեմ ասել որ այս երկխոսությունը ասենք թեմա մգա քիքի մեջ հрьяաներու մասին գխոսենք մենք թաբու մնե հայերին մոտ մենք թաբու մնե հрьяաներու մասին խոսիլ թե ինչու հрьяաները ասի ունին մենք չունենք եւ այդ թեման մենք շոշափած ենք շատ մոդիգեն դարձավ հետաքրքիր ցևով որովհետեւ որևէ նրբություններ կան որ սպյուրքին մեջ եւ Հայաստանալ գարձեն որ չենք անդրադառնալ գոր ասենք ես մեր բան մգարնամ ասել ցևով Ֆրանսիա հայերը
Ֆրանսիային հետ բացմություն չունին։ Չկա, ուր իրական գապ չկա։ Արաբները ունին կոլոնիալիզմին պատճառով, հրեաները ունին Քիչ ունենք Մանուշյան եւ Մանուշյան, Վերնոյ, Ազնավուր, Իվա, Աբգարյան, Ավեդիկյան, բայց ասի բացմություն չէ, ասի ենթարկվել է մշակույթին։ Մենք սուսիկ-պուսիկ գառուցեցինք եկեղեցիներ, թաղեր, շենքեր, դաշնակցություն, նոր սերունդ եւ այլն, բայց իրական բացմություն ֆրանսիացիներին հետ մենք չունենք, պետք է այդ բացմությունը մենք ստեղծենք, վերաստեղծենք մեզի այն երկիրների մեջ, որտեղ գաբրինք։ Քիքա դոր մասին գխոսի։ Հոյագապ, Սերժ, արագ հարցումը եւ վերջին հարցումն իս, որովհետեւ ժամանակից վերջացավ, actually ավելի արկացին։ Okay, այս օրերուն ամենը սիրած անեկդոտը ինչ է։ Ինչ ավոր բանը պատմի, որ ժբիդով վերջանա։ Դժվար հարց մգոդած, որովհետեւ ուրիշ բանի մեջ էի։ Ուրիշ էներգիայի մեջ էի, դու ինձ մե շատ ավելի լավ անեկդոտներ կպատմես եւ գիտես ադիսել եւ գուզեի ես քեզի խոսք մսել։ Ես քո շոուերը նայած եմ YouTube-ով, ճշմարտաբար Փարիզ չգրցալ քեզի տեսնալ։ Սիմոն Աբգարյանին հետ այն օրը գխոսեինք քո մասին։ Գսեինք, որ 1000 անգամ ապրիստուն, որ հայերեն լեզվով ամբողջ աշխարհին մեջ գրնաս խոսիլ հանդիսատեսին հետ դարբեր հումորի ցևերով եւ հաջող ցևով խորը բաների մասին ալ խոսի եւ ադի բոլորին դրված չէ այնպես որ ես կուզեի ասել ոչ թե անեկդոտ պատմելու տեղը օր մը կպատմեմ եթե կա բայց կուզեի ասել որ ինչպես Ժակի Ներսեսյանը սկսած էր հոսնել բայց չստացվեցավ որովհետեւ այդ պատմությունը չկա Ֆրանսիայի մեջ շատ դժվար է այդ տեղը գրավել Շակին ֆրանսերեն գիսատ բրատ հայերենով ձեր գնիգիմը դնազոնելով հայ գրնար շատ հետաքրքիր եւ խնդարիք բաներ ուներ բայց չգրծավ շարունակել մենք քանի մը կարճ ֆիլմեր երազենք bonjour monsieur au revoir madame monsieur dame որովհետեւ ես բան մտածեի Քիլեշյան անունով հայմը բայց ֆրանսերեն Քիլեշյան կնշանակի ակոտ է Ինչ քակոտ, այդպիսի անուն ունենալով, ապրիլ, ինչ քակոդյան, այդպես պետք է ասել, Քիլեշյան, ու Ժակին հետ գցանք այդ Քիլեշյանին բացմությունը 3 անգամ դարբեր ցևով, գարջամետրաժների միջոցով պատմել, կուզեմ ասել, որ շատ կարևոր գործ, ինձ հիմա ինչ որ գնես նույն բանն է, շատ կարևոր է, որովհետև այս խոսակցությունները, հայերեն լեզվով լա, անգլերեն լա, ֆրանսերեն եւ այլն, Եթե երդասարտները գրնան գպնիլ, որևէ բան կողնալ, որևէ բան ստանալ այս ամենեն, կգարձեմ, որ ամենակարևոր բաներին մեկն է քաղաքականությունն ավելի շատ։ Սերժ Գենացը ջան, իրապես հաջույք եք խոսիլը, իսկապես։ Գենացը։ Ես շատ շնորհակալ եմ։ Եվ Անպայման, եղավ գամպուր եմ բոլորից։ Ծրեսություն, լավ երեք։ I told you, he's a good guy, he's an interesting character, գսիրեմ իրեն, շատ։ Okay, ժամանակնից ավելի վիրերտա, sorry, բայց մի քանի նամակներ գարտամ, ներողամի դեղեք քիչ ավելի վիրերգարի։ Ուրեմն, ինչպես անցյալ անգամ գսեի, որ նամակները գուկան որ և նամակների մեկ մասը գիտեմ, որ ջոբ որսալու համար կրված են, I appreciate it և գպորցեմ հաջույքով բադասխանել։ Մոդելեն Վարուժ Ոսկյան գկրե Վահե ջան, այս կորոնավայրեսին բատմությունը ետ թատրի, թուն դագավին կորս վիդունենաս արդյոք։ Վարուժ ոգիս, ինչս եմ դերդերս մի պանար, ինչ որ գնեմ ներգայացումներ, պեմատրություններ, նույնիսկ ցուցահանդեսները ժողովուրդ հավաքելու եւ ջամփորդելու հետ կապված է, հա? Այնպես որ բնավ կաղապարչունիմ, որ այս պատմությունը մինչև երբ պիտի շարունակվի եւ երբ նորեն պիտի գնամ շոուեր ունենալ։ Մինչ այդ գարձեմ գրելով բիդս պաղին եւ ասանք բաներ բիդնեմ։
աս ինչպես դեսնասկոր եթե շատ երկարեցավ դունեն աշխատող Եհովայի վրա պիտի դառնամ գարձեմ no գադակ կնեմ որ հիմա actually աս շաբաթն է օտագայանն եմ եւ առաջին օտանավին կսպասեմ որ նայրուրեն դեսնասկոր երևեն 4-րդը ես եմ okay Bolisen Axel Chavak Garatsune Vahe can you please say something about Manak Parov and Yertak Parov which one we should use while we sit on a chair Axel Hokis Հարցունիդ վերջին բաժինը լավ չի հասկացա բայց Manak Parovին մասին ասեմ որքան որ ես գիտեմ կացողը մնացողին գսե Manak Parov իսկ մնացողը կացողին երտակ բարով գսե հավանաբար երբ որ նստող գսեսկոր այսին ադիսեր գուսեսկոր չէ okay ուրեմն նստողը երտակ բարով սողն է հոսպետ կենշեցնեմ որ երտակ բարով սողը երեք անգամեն ավելի պետք չէ գտնե իր մնակ բարովը որով no մնակ բարովը սողը պետք է երեք անգամեն ավելի էսե մնակ բարով որպեսի երտակ բարովը սողը չսե որ հադեսիկ տիրը երկնա գպավե հասկացա okay լավ հարութը նյու ջերսիեն գկրե վահե չես հավատար եթե որ գնոջս անունը ալեքսա է եւ քանի ամիս առաջ ամազոնեն ալեքսա մարի իրեն եւ հիմա ամեն անգամ որ Ալեքսայան բամ մուզեմ գինս կգարձեգոր որ իրեն հետ կխոսին որ եւ գճղայնանա որ ինչն եմ հարուտոքիս հավատամ չի հավատամ չեմ գիտեր բայց ասեմ ամբես կերևի որ Ալեքսաները մեգը բեկե երտա գամ գինդ գամ կորզիկը okay իմ խրադս միլար որ Ալեքսատ յետ ամազոն գորգես որովհետեւ հավանաբար գնոջ մետ ավելի խոսք մեդիկ կնե բայց գիտես որ իրեն հետ ուրիշներ ալ մտիկ կնեն որ դանդ մեջ ինչ կանցնի գտանալու բայց գնոջդ հետ խոսած ադենը գիտես որ ոչ ինքը մտիկ կնե որ ոչ ուրիշները մտիկ կնեն այ ամեն անգամ համար նամակներ ուրեմն ասած եմ նամակները գրգեցեք Vahe Berberian live@gmail.com հասցեին եւ գխոստանամ անպայման պատասխանել okay խնդրեմ իրավես եթե աս բանի հետ ո՞մ եք ծով շոյին հետ կապված է ինձի Instagram-ով կամ email-ով դեչունիկ բանելու գրելու ուղղակի Vahe Berberian live@gmail.com գրեցեք ածով available okay անգամ եւս շնորհակալություն մեր producerin եւ բեմադրիչին Levon Shantenjan Levon Ures aha եւ Քրիստինայի hi guys քիչմա երգար ին բայց yalla գնացուտ I love you we love you too we love all of you Chris Haji Silvom's mamait Elizin շնորհավոր դարետած գզես եւ բաչի գրեմ անպայման Miskoma գտիդե գորնանք Nice Lev Vitali չես Լավ է մեծ մամային կողմնեի մա երբ ելույթ ունենա մամային պետք է հարցրեմ անի subscribe անեք okay follow us on Instagram and Facebook Mincha, nimra hotվիկ շատ կնած քիչ մնաց աս կորոնավիրուսի պատմությունը վերջացածին բես
I don't know why this clip makes me so happy. Kemkiler oven, gartem Kürden, che. But it's the perfect sync, man. Thanks, Dev. I love it, man. Okay. Hachort Giragi, Nuin Jamun, Nuin Gayanen, YouTube-en, Gdesnevink. Եթե գուզեք ձեր մեր մեյլի լիստին վրա ալար ուրեմն սեր անունը մականունը եւ աբրած կահակը գրգեցեք եւ խոստանանք որ ձեզի մեր մեյլինգ լիստին վրա բահենք եւ ձեզ մենք խնդրած ենք որ դաղանտներ ինչ որ դաղանտներ ունիք եւ այլն գրգեք մեզի որբեսի շաբաթը 3 հատ բան գնենք talent of the week շաբթվան դաղանտը ցույց տանք ամենս որ գրգեցեք եւ հաջիկով գտիրենք եւ բան գնենք գներգայացնենք բայց կխնդրենք ձեզ մեր որ իրենց Instagram-ի կամ Facebook-ի էջերը երթակ եւ like անեք եւ քաչալերեք որովհետեւ these guys are really good իրավ գսեն okay շատ շնորհակալ եմ բոլորիդ եւ գինեմ ցերկերը շատ շարժեցի այսօր Pari Giragi, Pari Rigun, Pari Aravot, Pari Gesor, Polorit, շատ կսիրեմ ձեզի եւ անհամբեր կար գիրագորվա գսպասեմ ուրեմն գտեսնվենք մինչ այդ տիրեցեք այս շաբթվա դաղանտները Գսեմ բայց մորցար անհոգը չէ ինչեր կան ես հիշեցի Շատ երկար հոսեմ ես թեր չես տեսնար T'arrache à moi si tu meurs, que tu sois loin de moi. Peu m'importe si tu m'aimes, car moi je mourrai aussi. Դարձյալ սև ազգը դաժան անմարդկային